Եթե դեղին լենտա են կապում, թող ընդեղ է կապեն։ Եթե օրենք է գործում, բոլորի համար պետք է այդ օրենքը գործի։ Մարդը եկել այնտեղ մեքենա լվանում, ինքը դրա համար վարձատրվում է, իսկ ես այստեղ իմ հարկի համար իմ օրենքներն եմ պաշտպանում։ Այսինքն նույն հատվածում։ Այո, այո, եթե իրան փակել են, ուրեմն ինձ էլ են վաղը փակելու։ Ոնց պիտի տան, որ գործունյա չեն, չեն աշխատում։ Ինչով տան, ինչ արեն տան, որտեղից տան։ Թող գա օրենքից մեկը ներկայանա, ասի ժողովուրդ ջան, մի շաբաթ 10 օր պատասխան տան, մարդիկ էլ հանգստանան, անցնեն իրենց գործերին, վերջացավ։ Պահանջը միայն դա է։ Աշխատանք Դե չէ, ինչ է։ Բոլորն էլ ընտանիք են պահում, բոլորն էլ հիվանդ ունեն տանը, չգիտեմ, զինվոր ունեն, մարդիկ կան, զինվոր ունեն։ Սենց չի կարելի, էսի ճիշտ չի։ Թող պատասխան տան, ուղղակի գան պատասխան տան։ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը 5 տարի սարքել են իր օրոք։ Այդ 5 տարի լարման տակ չէինք, Ով որոշեց, որ պետք է փակել։ 2026 թիվը դարձավ լարման տակ։ Չէ, բա եթե լարում է, կներեք, էլի այնտեղ լարումը չի ազդում, ես էլ գնում եմ իրանց աշխատանքը խոչընդոտեմ։ Ինչ իրավունքով են իմ աշխատանքը խոչընդոտում։ Ով իրավունք ունի դրա։ Թող մի հատ ուրեմն գրավոր մեզ ծանուցեն, այսինքն ես առավոտ պետքա զարթնեմ գամ գործի, ինձ չթողեն, կամ ոստիկանը պետքա գնա մեքենա լվանա, գա ասեն, գիտեք, կներեք, չենք թողում, մոտ ճանապարհ փակեք։ Հիմա գնում են, գնանք, թե չէ, գնում ենք, ինչի համար։ Ես գնում եմ։